Hepa adore hiti, ye aniga khentetsade. Icha on koske bemen mek, ira muhamar gesek. Ye pro palerba da gingor mer, en tanuz kuma hati tene kurski ya, ye ben agen dalutene, wakın dalutcan sahmanere antike bada gini, ye hamar apan mer, aslara havakakan şairun he, çi hamak dir, mek gesek, Kendim sazı. Çiki de ne çıkır? Çiki de ne çıkır? Gizlisi hava mı biliriz? Bu arada ben kendim sazı. Lıza zeyi gazi araç bor. Gizlisi hava mı yani resimde kendim. Aşı şahı bu. Abi dara ne ne karta? Biliyse ama hayır. Lıza zeyi bunu bedem karta zeyi. Hayt yeri biliriz meşader. Çekilmemizi de ama var. Yeri bir araçın anlamıyorsa. Şatbari. Hayt anor ve çıkan beti masucu. Որը մի դիատր ծառան կայսոր, թե ինչու համար հրյաները, Տեր Հիսուսի չագերդրած խոսքերը, որոնք ծառանած մինունան կայսոր, խետրություն սեպեցի համարեցի, եւ այդ խետրությունը մի քիչ ավելի, անոր համարեցի, թե անոր մեջ թևեր կան, այսինքն սատանան մոլ է կբնակի. Այդ խոսքով Տեր Հիսուսի խետրված ազանել ավելի, սատանայի Çağrı yer çağırıcı, o çağırıcıyan germar, mazmatsiyan germo, aşkarı gibra yer de doğa pre, de doğa pse, ayde mekmedesle te, borkan martı, hagarakı çurni, yer hınki uçur bir dare, çağrı yer satanayite, uremın kide zarazanen, pari çaren, kide zarazanen, satanan aslımız me, hayki inçur hama, der yüzyansin meç, anon tev, Եսան ու ամոր արատները խենտըցած մարդու արատները վերակերցին։ Տերիսուսի համար շատ կարևոր էր, որ երկնքի պատմության մեջ աստուծո պարք, երկի դրա խաղաղություն ու մարդերու մեջ հաջություն պատկանը, որ երկինքը փոխանցեց երկրի, իրականացած տեսնելի։ Մենք այսօր վերանին Քալսկիան շրջանի Տերիսուս Քրիստոսի ծննդյան նախօրեին այս պատկանը որպես իրենան ընդվրնել թե Տեր Հիսուսի համար ինչ կնշանակեր հոգի ներում հանգամանքը և առաջին ավետիսը որ դրվեցավ և ինքեր դեպի երկիր այդ ավետիսը դրված լավ հոգիքը հոգիքները հանգամանքի ինչ է ովքեր հոգիքները ընդհանրապես այն մարդերն են և գաղափարն ընկերության մեջ այն շերտավորումը որոնք ծեղովը ռուսանցկային հանգամանքը վայել էին այսինքն ոչ էական ոչ իրադար և ոչ կենսական դեղ ունե ընկերության մեջ շատեր գսել որ հոգիները այն օր ընդհանրապես ընկերության մեջ նկվածներն են անկարևորներն են որոնք գիշերման ընդհանրապես մթության մեջ ոչ խաները կարնեին և կարացեին Սեղումը ծերեկման մարդոց համար ամոն քիշերը գրպար արդացնեին ոչկանները, որպեսի ծերեկման մարդերը ուդեն խմեն և իրենց հաջուկի գետևելը։ Հովիտները մանանած, երբ որ գնստին ու ոչկանները գարացնին, ամոն շատախոսության ու չատախոսության փորձի մեջ դիմնան, ուրեմն ընդհանրապես մեղավորներ են, նաև ուրիշ հարցակցություն մտավ այդ օրերում հատկապես առաջին ծառու քիմիական ու փիլիսոփայության հետևորդներում է, թե հովիտները ընդհանրապես մերձակից էին ոչխարներում գործած մեղքերում։ Հավանաբար մենք ինձ ինչ պատասխան ունեցի պատկերին հիմա, ոչխարներում գործած մեղքերում ունե։ Գիտեք, հետաքրքիր ուր է։ Հրյաներում և սատուկեցիներում համար շատ կարևոր է, որ հատկապես ծոնական օրերում մեջ ոչխարները հսկողության դատար դրեին, ոչխարները մեջ կործեն, ինչ է իրենց մերը։ Ով է նակիտա, ոչխարները կործած մեր ինչ է։ Դրամը պատության մեջ սնանգացած, եկե մեկցականներով խում պավում էին այդ ոտ, որով ժողովուրդը ատուղա գբայեին, ինչպես ճզամանան այս օր 21-րդ թվում շատ մեր եկեղեցիներում եկեղեցականներում նման, որոնք իրենց
նա դժոխքին է գարերան մտքե միջ հաղորդակցություն եւ ընդհանրապես մտերմություն մշակել։ Եվ եթե ինչի՞ը շատ կարևոր է հովիվի հանգամանքը, որ պետք չէ մտեմատալ մարդկանց գույնիվը հանգամանքը ունենա եւ աղված ընդրե այդ խումբը, որպես իր ամենակարևոր պատկանը մի անհայտ լուսանցքային կարևորություն ունեցող մարդկանց հովիվներ ավելի կարևոր հանգամանք ունեին։ Ով պիտի պարտիզացներ այդ աննշան նկատված հովիվներու հանգամանքը իրենց ունեցած վատահամբար մագարտակեն։ Վատահամբար մագարտակ ունեն իրենց հովիվներ այդօր։ Պետք էր այդ մագարտակը նշանվեր, պետք էր այդ մագարտակը քիչ մը փայտը ստանար, այդ մագարտակը պետք էր քիչ մը վեր ելներ, ուրեմն դերևութուն շատ հնարքական էր։ Ինչ սա Սամոր հովիվը կարևոր է, այդ թուրը, որոն առջև կգենա հովիվը, ևս կարևոր է։ Այսինքն հովիվը կարևոր է, այն թուրը, որոն պահապություն դնե, պատիվ թուրը, ևս կարևոր է։ Եվ Հիսուս ասում համարձա, ես եմ թուրը։ Եվ երբ որ ասա ես եմ թուրը, ասեմ ուզեց, եթե կան այն բզդիկ անորեն թռներ այս փագին վրա, այդ թռները ես բոլորը կփագեմ, որովհետև այդ թռները քողջուն կզարգացնեն ժողովրդի իրաքի մեջ։ Դե Հիսուս կսեի, ես եմ թուրը, որպեսզի ցույց տա, թե ինքն է ճշմարիտ պահապանը, և միայն ոչխարները այդ թռներ պիտի մտնեն ու ելնեն ու առոտ գտնեն, և ոչ օրինական թռները պետք չէ մարդիկ մտնեն։ Դե Հիսուսի համար կարևոր էր, որ ինքը թուրը ընկար, և ակեի հետ կա, անիկա օհեց, այլափանական օրեն, և երբ որ ասավ ես եմ թուրը, անիկա ասավ ես եմ փարի հովիվ։ Ուրեմն որպեսզի հովիվներուն մագարտակը բարձրանա, հովիվներուն ակ պատահամբար վանգը փարի փոխվի, դեր Հիսուս որոշեց հովիվի հանգամանքը իր վրա առնել, և այդ պիսով հիշեցնել, թե ինչու համար վրեժտակները երկինքեն, երբ որ եկան աշխարհ, հովիվներուն երկցան։ Շատ կարևոր էր։ Այդպես պետք է գիտնանք, թե հովիվները այդ օր կներկայացնեին մեր սովորական ժողովրդի մարդկության որոշ շերտերը։ Այսինքն մենք այդպես հովիվներուն մեջ պետք է կարելան տեսնել մենքս, պետք է տեսնել մեր նկարությունները, պետք է տեսնել, որ երբեմն մենք կան ուրիշներում չարախոսության, ստախոսության, չարաշահության աչքը խփենք, մենք կան երբեմն դժվարությունները չսելու կողմնակից կլանք, մենք ներկայացված էինք 21 տարի առաջ այդ օրվա դաշտի մեջ գտնող հովիվներուն խումբի մեջ։ Եթե մենք չկարենանք մենքս մեզ ծևոմը նույնացնել այդ օրվա հովիվներուն հանգամանքին, մեզի եկած պատկանը այսօր չեն կրնար անձնականացնել։ Այսօր պատկանը եկած հովիվներուն, եթե դու հովիվներուն մեջ ես, պատկանը քու կնե, և եթե դու հովիվներուն մեջ չես տեսնել դու կեզ, պատկանը քու չէ։ Ուրեմն դեր Հիսուս ուզեց հատուկ նոր թեմահարթակը ծրագրել, պատրաստել, որպեսզի կարելա ցույց տալ, թե հովիվները կներկայացնեն սովորական ընկերության բոլոր ներկայացուցիչները։ Ներկայացուցիչները այդտեղ են սիրելիներ։ Եվ անոր որպես Ավասի Հանիկա կսե, որ սեմ համատրելու մեջ ես եմ քարի հովիվը, այլ խոսքով Հանիկա կսե ուզեց, ես մտերմության մասին խոսում ձեզ հետ։ Ինչու համար Անիկա, երբ որ ինձ ինքին վերածվեց քարի հովիվի հանգամանքը, նա իմ սա, երբ ես կխոսին, իմ ձայնս կլսեն, երբ ես կճանչնան, իմ ձայնս իրենց համար լսելի է, ձայն, շատ է։ Դուք ձայն եմ խոսք, և եմ խոսք է, որոշ պարել դուր ստարձականք է։ Եվ երբ որ դու պերանը նպանաս եմ ու ձայն անլարերը որտակրոց ես, և ու ըսելիքները գարնասան ես, կգարձես թե սովորական թամմն է որ գնես։ Մի քանի վարյաններ այս ուչին վրա գետ շողանան, որպեսի կարենան կիտնան ու հաստնան դեմ Հիսուսից։
sadece gerilirse geriye sıkılsın. Ama kim sen sıkılırsan geri bıçakçına geriye sağlıklı çarşıdır. Deniz müziği ama şartları koyar. Bu sayına halı çarpıyor değil. Sayına sile iner. Men gerçi olur. Kidukyan araçta aski zarkatı mi perlo. Gırtsan desnel u ınpırnel bor alike. Aysiden sayına bor garsa kankez. Alike bine bor ançır ve inmeç garsa kez. Mezre amen megır alike bine bor gibi. Garza kanke yer garza ke ir enjene ir sırde bir bitke bir bokye bir ıskansumen yer bor par garza ne. Yeva bedin yeda kütçaga aile bor. Amet tam gırna kantı bir kutuna çınçı bir. Hayt saynayi aliknere çen kantı bir. Kideyik. Kideyik bor saynayi aliknere ançır bedin ve çıkırna nam. Vorbesc alic, vorbesc wave. E ma nu pata sa ce ca te vii. Anum ca mana la ide, urema la mena camfor tu garda sa nes pari fosc. Anche pe tine ce cu tu nu ne. A mena camfor garda sa nes char fosc. Anche pe tine ce cu tu nu ne. E în tarra vezi, chicmă, a veni, ai la panagata sa ta panuja ne nevă un ergăsen, de Iisus e vorbinica, e taninerul որպեսի թանասանը դեր ունենա, ամեն մարդ, երբ որ դերիսնուսի առջեն կգենա, իր կյանքին ընթացքին, իր հարտասանած փոլոր հոսքերը, ալիքները, իր շուրջ պիտի հավաքվին, որպեսի թադե, ամեն մարդու լսած ու լրածը, թե փարի և թե չար։ Գնշանակե, որ փախուշ չի գա, այս նոր Վերջերս այլապանական ասացապանդեր այսպես փորձեցին ներկայացնել, երբ որ իմացան, թե ցայնային ալիքները երջակունքի վրա անշրբելի մեջ կբախվին, չեն կամ տվիր, նպատակ պետք է ունենա բախվելուն համար, որովհետև դերուստուս ամոթ պետք ունի թագասանորման մեջ։ Եվ այդ ցայնն է, որ ինքը թագավորիչ։ Մեզ մեջ շատեր են իրավունք ցայնը դրսել, իրենց սրտին մտքին թերթրանցումն է, որ հանդրած գարձքնա։ Շատ ձայներ կան, որոնք մարդիկ երբ կլսեն, իրենց մեջ հատուկ դսկացում գարձնցն է։ Ուրիշներ կան, որոնց ձայնը երբ կլսես, վաղաստում կլա։ Ուրիշներ կան, որոնք սեր կթուր է, ձայները ունի իրենց մեջ, իրենց երանքավորումը։ Կուտ ձայնը հատուկ է, դին ձայնը հատուկ է, ամեն այս մեր յուրահատկությունը նաև պետք է հուկորդվի մեր վտահատումին ու մեր սրտի պատկամի մեր սիրելներ։ Որպես այդ յուրահատկությունը ավելի կացրանա ու կենեցրանա և չճարաշահենք և չճարաշահենք մեր չարաշահություններով և մեր պավասանքը։ Շատ դարբոր է, որ մեր մեջ աստուծով ու մեր թրված այս հատուկ կերեցիկ իր երանքավորումներով զարդարուն հատկությունը մենք օգտագործել թրական երևույթներով համար։ Անոր համար էր, որ Հիսուս սկսե, ես եմ Փարի հովիվը, և երբ որ ոչխարները իմ ցայնս կլսեն, զիսկը ճանշնան, ցայնը քու անհատականությունը, հիմեյությունը կներկայացնի։ Ցայնը լսելով դու քեզ անձնականությունը փոխ է, հատկապես երբ որ հերացայինային կամ իր մեջ կգա, ինչ կնե, առաջին փորձը որ ունե ինչ է, դուք շատ կարգին եք, ցայնը փոխ է, ինչ որ ու, որտեղ որ ցայնը փոխես, կփոխվիս, ուրիշ մարդ կգնաս։ Այսինքն որևէ մարդ, ցանկացած մարդ, նույնիսկ եթե շատ բարձր խելացություն չունի, կքիտնա ու քիտե, որ եթե իր ցայնը փոխե, ինքը կփոխվի ուրիշ մեկով։ Եվ այդ փոխության մեջ կմնա ցայնը, ինչու որ եթե ցայնը քո է։
dinlemeyenize. Sayın Profesör Bey, Sittin Bey, Midler Bey, Hokit Bey, Ku Ansip Bey, Borbesi, Timansini yapgırsa, Çamşına kez, Nuin İskiyete, Intan kez, Çalışın kez, Haytise Bey, Parçunla. I think a make chapter not thousand of mer eutenen, mer coutenen, mer tainen. Ama make a make. De kutuja ma shan gare gore gore, ye kori ke pari hobi me gala gore men, pari hobi ke ye bir mochkani para peruchuna, petke lalal mederi para peruchuna. De yisusi mi yantra matutra ye yuneta, mederi mochkani bir hobi me, bir mochkani. Եվ այս որածը դերնության մեջ է, որ անիկա գսե, ամոր թրնենքը մտնե, անիկա հոչկալիրուր հովիմնե, անոր համար անիկա գսե, ես զանոց եմ ձեզի, և ես ձեր թայնեմ ճանշտամ ձեզ, և ձեր անունով կգան չեմ ձեզ, դեղյուսի համար շատ կարևոր է մեր ցայնը և մեր անունը, երկրորդ կարևորությունը։ Դեղյուսի համար անուններուն մեջ զորությունը Անուններում մեջ նշանակությունը, անուններում մեջ իմաստը, եւ այն անուններով է, որ մենք ընդհանրապես զիրան լողջապուրենք, եւ այդ անուններով է, որ մենք իրարու պատկանքը փոխանցենք։ Ամենաուժեղ աղոթքը այն աղոթքն է, որ ձեռի ունենա Տեր Իսուս Քրիստոսի անունով, եթե անունի մեջ չի դա զորություն, այլ ադեմ ինչու անունով մենք գաղթենք, ինչու համար Տեր Իսուս մի դիսե հայր, ես այստեղ եկեմ ծամկեմս աշակերտները կսկեմ աշխարի վրա, բայց գաղոթեմ, որ դուրքու անունից զորության մեջ ահես զարանք։ Ուրեմն անունին մեջ կար այս զորություն։ Դեր Իսուսի անունին մեջ կար զորություն, և Դեր Իսուսի սայնին մեջ կար յուրահատություն։ Եվ անոր համար անիկարուներ այդ համարձակությունը, որ ձեր ես հարի հովիվն եմ, իմ անունով ինձայնով, և ես կճանցը մի ոչխատեր է, մեր ոչխատերը կճանշտան զիս ինձայն է մի ման։ Հավասի որքան կարևոր է եր հովին, և հովին թաշտին մեջ գիշերվան բախման չունը ուներ, և դերոջ հրեշտակը պամոնց վրակիչն է, ու դերոջ պարկը պամոնց փորդուկը գրծակին։ Որքանան ունաս մերից երկան փոքր, եթե դերոջը լուսավորությունը տեսնես, անպայման պիտի երթաս և անոր ոտկերում առջև, պիտի զրկընթրես։ Որքան ունաս զգող, որքան ունաս զգայուն, որքան ունաս կարողական, դակավին անոր անունի զորության առջև պիտի զրկընթրես։ Հետանոս աշխարհեն եկան ոգեր, մոգեր կներկայացնեին այդ ճորման գրոնարվապայական, քրիստոպայական քիմությանց աղբյուրը, անոնք աստված աշխերը, հին աստված քետները, հին, որոնք կհետնեին հատուկ քրիստոպայության կյանքի հետ կապված, իրենց ունեցած բոլոր իմացության մեկտեղ, անոնք տեսան և հիքի վրա տեղավորված աստղը, որ կմատնանշեր և կզուցուներ Տեր Իսուս Քրիստոսի մանուկը։ Անոր համար անոնք ամեն բանցկեցին իրենց Հետանոս աշխարհի մեջ, և ասին պիտի գտնենք Աստծուն, և պիտի քան գտնենք, ու երբ գտնենք, ինչ պիտի գտնենք, երբ բարանչում պիտի գտնենք։ Այսինքն Հետանոս աշխարհ մնա, հրեա աշխարհ մնա, երբ կճանչնա ինք, անոր ցայրը կլսե, և անոր անունը կճանչնա, անոր աչքը երբ բարանչում գտնե, Դեր Իսուս չանքրատարձավ ասով, անոր համար բողանումում ասելությունի մեջ անկյասավ, այս հակի մեջ ես ունի ոչխարներ, որ մասի ծոցին, հրյա ժանքի մասի ծոցին, հովի մոր մասի ծոցին, հրյաներում, սատուկեցիներում, պատիսեցիներում, դա ճարին, և սա ես այս պագերում դուրս նայրովնեին, ուիշ ոչխարներ, որոնց մասի ծոցին, հետանուսներ մոգեր ունեցի, ամոն որ ուրիշ աշխարհ է գնա, ուրիշ փագեր է գնա այս փագը, Դեր Իսուսը ձեր ուզեց ես
Textul ce s-a descris în Ioanele Întrecere. Ce scăpă asma de lăță de Hristos? Hristos în folorine. E să facem pe cine cu cea mea. E să ne urmiși facem pe cea cu cea mea. A nouă calbă din Perem, pe din mii ațânem, e vin și din lac, mecot, e mec, hodin. Uremă, hodin, meciună, e hodin, meciună, în tară vezi mezi sunțiunate, anima și farol mic, miar de stel de ciuni prădicine, e mec, verciun, polul ăsta va ca nicăra, vorbesc mec, hodin, o cea mea. Mi-a dat ce dar se germa, dar mi-e terin, era cum ea e un loc în ea de lăsat fie pe mine și în ies. Tu ca mine și ea. Dar mi-e germa, se termin, polul ăla de tam, ca chin. Se muzea fie că o polul zal, e de bat ganin, garmin, pagin, se pagin, terin, pagin, germa, pagin, faci oameni că s-au zis, pagin, ești un pagin de la o din perciun, o să vedem pe un film. Harus, arcat, Helații de las, e lăsat cea de las. Martă, Călugiul, Ciunii, de Iisusii, Arceanu. Amen, Martă, Halasare. Oaie, Halasare, Cian, Mici, Mec, Măderul, Cian, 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 Cian. De Iisus, că se ies când ce-am și să vin imobil, impoșat de un țain. Ies când ce-am și-am să am închire țain. Că se duze, iar când ce-am și-am să vin imobil, când mă de mama chilamet, e posanții chilamet. Ai după de mâncină de minune la color hagerului meci, color ocean de mâncăt. E vedea azi ce te fantască la de Hristos, cinci meci, oci chin, oci chesi, oci în paghez, oci a făcut hagerul meci. Hagerul, hagerul s-a făcut de pacrat, nu e lanțat. Meri ca din ocean de mâncăt, meri cu omul în alor, o, e din chipar sub cea mai ceasă cu opac. E din vreo la hauciun. O, ai să facă un meci, cât că o ocean de un, chiar un meci. Hați un meci. Hai să iei un